Ավերակներ, քանդած շինություններ, փոշի, կեղտ և թափառող շներ։ Դժբախտաբար անցած տարիներին համայնքային իշխանությունները ավելի մեծ ուշադրություն են դարձրել քաղաքի կենտրոնական հատվածին, քան թե ծայրամասերին։ Մենք գտնվում ենք Գյումրու հյուսիսային թաղամասերից մեկում, այս հրաշալի շատրվանի հարևանությամբ։ Եվրադաշինքը նախատեսում է իր նախընտրական ծրագրով ուշադրություն դարձնել թաղամասերի համաչափ զարգացմանը և ոչ թե միայն ուշադրություն դարձնել կենտրոնին։ Դա հնարավոր է, ոչ մի ֆանտաստիկ բան չկա դրա մեջ։ Մենք բոլոր թաղամասերում ստեղծելու ենք տարեցների, երիտասարդների համար ակտիվ ժամանցի գոտիներ։ Հարգելի գյումրեցիներ, հավատացեք, եկել է փոփոխությունների ժամանակը, դա հնարավոր է։ Մասնակցեք մարտի 30-ի ավագանու արտահերթ ընտրություններին և քվեարկեք Եվրադաշինքի և իմ օգտին։ Քվեաթերթիկ համար 6։ Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից, մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Էն ինչ որ մենք սոցիալական ծրագիր ենք անվանում, մեր բոլոր սոցիալական ծրագրերը մարդկանց կոնսերվացնում են աղքատության նիշի մեջ։ Մենք իրանց երկու կողմից սենց բերում ենք ու փակում ենք, ասում ենք՝ դե եկեք սենց այդ աղքատության նիշի մեջ մնացեք։ Ինչի համար ենք դա անում։ Դա ոչ մի օգուտ չի տալիս, ոչ մի օգուտ։ Եվ ընդ որում սա շատ կարևոր է սրա մասին հրապարակային խոսել, որ մտածելակերպի փոփոխությունը տեղի ունենա։ Ես այո ասում եմ և ինչ որ առումով էլ եմ ասում, գիտեք, ինչ կան դեպքեր, պարզ է, որ ամեն ինչի մեջ կա առանձնահատուկ դեպք, մի հատ, երկու հատ, 10 հատ, 100 հատ, կարող են լինել դեպքեր։ Բայց ըստ էության այս մեր սոցիալական տրամաբանությամբ աշխատող ծրագրերը մարդկանց ստրկացնելու մասին են, ուրիշ ոչ մի բանի մասին է։ Մարդկանց ազատությունից զրկելու մասին են, մարդկանց հնարավորությունից զրկելու մասին են, մարդկանց հեռանկարներից զրկելու մասին են։ Որովհետև այս սա սերնդե սերունդ փոխանցվում է։ Մենք փարոսից օգտվող սերունդներ ունենք արդեն, հասկանում եք, որ սերունդ ինքը իրան վերարտադրում է անընդհատ։ Այն ժամանակ փարոսից օգտվել է, հետո հաջորդ սերունդն է փարոսից օգտվում, հետո հաջորդ սերունդը։ Դա կյանքի մասին իրանց պատկերացումը մեր աջակցությամբ ամրագրվում է, որ կյանքը բանն է, փարոսն է։ Մեզ հասանելի կյանքը փարոսն է, էս է։ Սա մեր բանը, դառը կամ չգիտեմ, քաղցր կամ չգիտեմ, էդ է։ Սա ֆունդամենտալ պրոբլեմ է, սա և քաղաքական պրոբլեմ է, և զարգացմանը խոչընդոտող պրոբլեմ է։